Սիրելի հայրենակիցներ, մենք վերջին մի քանի հաղորդումները շարունակաբար նվիրել ենք Կուրի ծախապնյա շրջաններին կամ պատմական բուն աղվանք երկրամասին։ Ներկա հաղորդումով արդեն մտածում եմ, որ մենք պիտի ամփոփենք այս շարքը, որ առանձին հաղորդումներով սկսած Շամախուց, Պաստորեն Աղսու, Իսմայիլի, Կուտկաշեն, Վարդաշեն, Շաքի, ահա այս շրջանները արդեն ներկայացրել ենք, և հիմա վերջին մի հաղորդմամբ ցանկանում եմ ամփոփել այդ երկրամասին նվիրված մեր հաղորդումների շարքը։ Այս վերջին հաղորդումը ցանկանում եմ նվիրել այն մի քանի շրջաններին նույն տարածաշրջանից, որոնք որ նորից նշյալ երկրամասի մաս են կազմում, այսին բուն աղվանքի մասերն են, բայց շատ ավելի քիչ հայ բնակչություն են ունեցել, գոնե 1918 թվականի դրությամբ, իսկ նրանց մի կարևոր մասը կարելի ասել հայ բնակչություն առհասարակ չուներ մեծ բռնագաղթի, 1988-ի բռնագաղթի դրությամբ, արդեն նույնիսկ խորհրդային տարիներին հայաթափ էր եղել։ Եվ այս շրջանների շարքին են օրինակ Քյուրդամիրը, սա միանգամայն դաշտավայրային տարածաշրջան է, նրան դեպի արևմուտք հարևանակցող Գյոքչայի շրջանը, Գյոքչայում ասում էին, որ մի քանի անհատ հայեր կային քաղաքում մինչև 88 թվականը, որևէ հայկական հուշարձան ինչ չի հաջողվել տեսնել, եկեղեցի գիտեմ, որ չի էլ կառուցվել երբևէ Գյոքչայում, չնայած գանձակեցի մի ընտանիք ցանկություն է ունեցել, բայց այդ գործը գլուխ չի բերվել ի վերջո։ Գյոքչայից ավելի դեպի արևմուտք Աղդաշի շրջանն է։ Աղդաշի շրջանում մինչև 18 թվականը մոտ 500 հայեր էին ապրում հենց Աղդաշ քաղաքում, բայց 18 թվականի ապրիլին Աղդաշի հայերը գլխովին բնաջնջվել են, փրկվել են միայն նրանք, այն աղդաշեցիները, ովքեր որ այդ ամսին, այդ թուրքական բանակի հարձակման պահին պարզապես քաղաքում չէին եղել։ Աղդաշի շրջանում մի գյուղ կա, Նեմետապատ կամ Մամետապատ, նաև այս տարբերակով է հիշվում։ Նեմետապատում 1984 թվականին կամ 85, գուցե արդեն ճիշտ չեմ մտաբերում, ինչևէ 80-ականների կեսին, այսպես ասեմ, մեկ անգամ առիթ եմ ունեցել լինել, և այդ զուտ արդեն թուրքաբնակ, ադրբեջանաբնակ դարձած գյուղում վերջին հայ ընտանիքը կար, մեկ ընտանիք միայն։ Սա մի հատ բարեբախտություն էր, որտև հիշում եմ Հարությունյան ազգանունով մի մարդ էր, որ մեզ առաջնորդեց, գյուղի գերեզմանոցը ցույց տվեց, այդ գերեզմանոցում 19-րդ դարի վերջերի և 20-րդ դարի սկզբների տապանաքարերն էին հատկապես գերակշռում, որովհետև այնքան կորուստ էր տվել գյուղը, որ արդեն խորհրդային տարիների թաղումները շատ քիչ էին, հազվագյուտ, և մի քանի տասնամյակների ընթացքում, փաստորեն մոտ 60 տարիների ավելի տարիների ընթացքում, շատ ավելի քիչ գերեզմանաքարեր կային այդ շրջանի վերաբերող, քան մինչ 1918 թվականից էր մնացել։ Դրանց մեջ ուշագրավ էր մի բժշկի, մեղրեցի բժշկի տապանաքար, որ աչքի էր ընկնում իր չափերով, մի քանի նիստերը արձանագիր, երիտասարդ հասակում վախճանված մի բժիշկ էր, ծնունդով Մեղրիից, անունն էր Ստեփան Տեր Զաքարյանց, եկեղեցու տեղը միայն հազիվ էր նշմարվում, մի փոս էր, որ մեզ առաջնորդող գյուղի վերջին հայը ցույց տվեց, և դա էր, որ Նեմետապատ գյուղում մեզ հաջողվեց տեսնել։ Աղդաշի շրջանում ուրիշ հայաբնակ գյուղեր գուցե եղել են, բայց շատ ավելի վաղ ժամանակներում են հայաթափ եղել, և այսինքն 1918-ի դրությամբ արդեն այդ վերջին գյուղն էր, ճաշված քաղաք Աղդաշը, որտեղ նույնպես հայեր կային։ Ավելի դեպի արևմուտք Կուրի ձախ ափի, ուրեմն այդ տարածաշրջանը, մաս էր կազմում, հիմա էլ այսինքն վարչական սահմանները չի փոխված, այսինքն մաս է կազմում կարելի ասել Եվլախի շրջանին, ուրեմն Եվլախի շրջանի տարածքը բաժանված է երկու մասի, կեսով Կուրի աչափնյակում է, կեսով ձախափնյակում։ Ես աչափնյակի մասին հիմա որևէ խոսք չեմ ուզում ասել, որտև դա
մեծ հայկի պատմական Հայաստանի տարածքն է, եւ քանի որ ի սկզբանե ներկայացնում են բուն աղվանք երկրամասը, այսինքն Կուրի ծախապնյակը, ուրեմն անդրադառնալու եմ Եվլախի շրջանի միայն ծախապնյա տարածքում եղած հայկական բնակավայրերին։ Այս տարածքում ամենանշանավոր գյուղը Քանդակ գյուղն էր։ Քանդակը ներկայումս Մինգեչաուր քաղաքի շրջագծի մեջ է, քաղաքը ընդարձակվել է եւ մինչեւ 1918-ը հայաբնակ պատմական նշանավոր մի գյուղ է Քանդակը, այս գյուղը փաստորեն ներառել է իր տարածքում, այսինքն քաղաքի շրջագծի մեջ է ներկայումս, եւ մեծ մասամբ հին շենքերից ոչինչ չի մնացել, նոր կառուցապատումներ են, բայց այս գյուղի տարածքում դեռ խորթային տարիներին 40-50-ական թվականներից ի վեր պեղումներ են կատարվել եւ հայտնաբերվել են մի եկեղեցու հիմքեր։ Նաեւ արձանագիր տարբեր բեկորներ, ընդ որում մի մասը կավի վրա։ Այս բեկորների արձանագրությունների ուսումնասիրությամբ դեռ այն ժամանակ, ուրեմն երևի 60-ականներին արդեն, զբաղվել է պրոֆեսոր Աշոտ Աբրահամյանը եւ Էջմիածին ամսագրում հրատարակել իր ուսումնասիրության արդյունքը, այսինքն վերծանությունը։ Ըստ այդ վերծանության եկեղեցին կառուցված է եղել, այսինքն դա շինարարական բնույթի արձանագրություն է եղել, եւ դրա շնորհիվ պարզվել է, որ եկեղեցին կառուցված է եղել բյուզանդական կայսեր Հերակլի քաղաքական 30-րդ տարում, արձանագրության միայն մի հատվածը մեջ բերելով, ուրեմն հետեւյալն էր գրված եղել. «Շինեցավ Խավարանս Սրփոյն Եղիշայի»։ Եվլախի շրջանի հայաբնակ մի քանի գյուղերից էր նաև Մազրղում։ Այս գյուղը շատ դաժան ճակատագիր է ունեցել, իհարկե մյուսներն էլ առանձնապես բախտավոր չէին, բայց Մազրղուն հատկապես, ինչու որովհետև մահվան սպառնալիքի տակ 1918 թվականի ապրիլին մազրղուցիները ընդունում են մահմեդականություն, բայց անմիջապես մահմեդականություն ընդունելուց հետո բոլորն էլ սրի են քաշվում, այսինքն դա էլ իրենց չի փրկում։ Մազրղու գյուղի տարածքում, գյուղից դուրս, Կուրի ափամերձ դաշտավայրում, որտեղից որ շատ պարզ երևում է Կուր գետը, շատ հանգիստ, ուրեմն Կուրը այդ տարածքով հոսում է շատ հանգիստ, նույնիսկ այնքան հանգիստ է հոսում, որ եթե մեկը չիմանա, թե գետը որ կողմից է գալիս եւ դեպի ուր է հոսում, նույնիսկ կարող է չհասկանալ ու չնկատել հոսքի ուղղությունը։ Այդքան հանդարտ է այդ վայրում Կուր գետը։ Ուրեմն հենց այս հատվածում գետից ոչ հեռու, գետափին մի մատուռ կա, որ կոչվում է Ավակ Սուրբ Նշան։ Ըստ ամենայնի 5 կառույց է եղել, բայց 1867 թվականին հիմնա վերակառուցվել է։ Իր արևմտյան ճակատին բարավոր որպես ուներ այդ քարի վրա շինարական ընդարձակ արձանագրություն, որ վերաբերում էր հենց նորոգությանը։ Եվլախի շրջանի ոչ պակաս, ինչպես Քանդակ գյուղը օրինակ, ոչ պակաս նշանավոր մի բնակավայր էր Արաշը։ Արաշը միջնադարում Վաճառաշա գյուղաքաղաք է եղել, այս նույնիսկ քաղաքի կարգավիճակ է ունեցել, եւ նույնիսկ եվրոպացի շատ առևտրականներ, դիվանագետներ, երբ որ այցելում էին տարածաշրջան, անպայման նաեւ ուրեմն այցելում էին Արաշ քաղաք։ Բոլոր ճանապարհորդները հիշատակում են, որ Արաշը Վաճառաշա քաղաք էր եւ հատկապես մետաքսի արտադրանքով էր հայտնի։ Արաշի երկրորդ անվանումը Էրմանի բազար է, այսինքն հայի շուկա կամ հայկական շուկա։ Էրմանի բազար արդեն անունն էլ անշուշտ հուշում է, որ ինքը բնակավայրն էլ գերակշիռ մասով հայաբնակ է եղել, եւ պատահական չի, որ դեռևս 1490 թվականից Արաշում ստեղծված մի ձեռագիր է մեզ հասել, ուրեմն նաեւ Արաշը գրչության կենտրոն էր։ Օրինակ 1571 թվականին Վինչենցո Դալեսանդրին նշել է, որ Արաշը գտնվում էր Մեծ Հայաստանի մերձ, շատ մոտ։ Այդ արգիրը, որ նույնիսկ 16-րդ դարում
Կուր գետը հասկանալի է, որ ճանաչվել է որպես մեծ Հայաստանի սահման, եւ քանի որ Արաշը Կուր գետի ձախ կողմում էր, այս անհատը, ուրեմն, պարոն Վինչենցո Ալեսանդրին նշել է, որ մեծ Հայաստանի սահմանին շատ մոտ է։ Արաշում 84 կամ 85 թվականին ուրեմն մեզ հաջողվեց տեսնել տեղացի թուրքերը, գյուղում ոչ մի հայ չկար այլևս, բայց տեղացի թուրքերը այդ բարյացակամությունը ցուցաբերեցին եւ մեզ առաջնորդեցին գյուղի գերեզմանոցի վերջին մնացորդները տեսնելու։ Ընդ որում, Արաշից դեպի Աղդաշ գնացող ասֆալտապատ ճանապարհը անցնում էր ճիշտ գերեզմանոցի միջով, այդտեղ ճամփեզրին 1-2 սոսի ծառեր կային, սոսի, որ նաև չինարի են ասում, ուրեմն ստերույթին մի քանի դարի արդեն պատմություն ունեցող հին ծառեր էին, եւ այդ ծառերի հովանու ներքո փաստորեն արդեն մի մասը խաղողի այգիների տնկման առիթով ոչնչացած, մյուս մասը ասֆալտապատ ճանապարհի պատճառով ոչնչացած, ուրեմն միայն մի քանի սալատապաններ կային տեղում պահպանված, որոնք էլ տեղահան էին, ուղղակի գլորված, հրված եւ այդ ծառից ոչ հեռու էին գտնվում։ Դրանցից մեկը 1563 թվականից էր, իսկ մյուսը 1820, ընդամենը երկու արձանագիր տապանակար եւ երկուսն էլ ըստ էության շատ կարեւոր, գոնե մեկը 16-րդ դարից փաստորեն, իսկ մյուսը 19-րդ դարի սկզբներից։ Եվլախի շրջանը եւս մի քանի հայաբնակ գյուղեր է ունեցել, օրինակ Զուտ հայաբնակ էր Հավարիկ գյուղը։ Հավարիկից բացի հայ բնակություն եղել է նաև Խալդան եւ Խանապատ գյուղերում։ Սրանցից ոչ մեկը 1918 թվականից հետո արդեն հայ բնակություն չի ունեցել։ Ընդհանրապես արաշցիների մասին խոսելիս լավ է, որ հիշատակեմ, որ 18 թվականի կոտորածներից հետո փրկված արաշցիների այդ մի քանի 6-7 գյուղեր են, այդ գյուղերի բեկորները Հայաստանի Հանրապետություն փոխադրվեցին եւ Երևանի մի արվարձանում հիմնեցին մի փոքր թաղամաս, որը այսօր հայտնի է Նոր Արեշ անվամբ։ Սա լավ առիթ էր, որ մենք մտաբերենք եւ հիշենք պատմական Արաշը կամ Էրմանի բազարը, մի գյուղ, միջնադարում քաղաք եւ համանուն գավառի վարչական կենտրոն, որտեղից որ 1918-ին փրկված հայերը փաստորեն անցան Կուր գետի աչափը, ոտ դրեցին պատմական Հայաստան եւ մինչեւ Հայաստանի Հանրապետություն եւ նրա մայրաքաղաք Երևանում վերաբնակություն հաստատեցին։ Կուրի ցախապնյա շրջանները շրջագայելով եւ փորձելով ամփոփել, դեպի Շաքիի շրջան արդեն ներկայացրել եմ։ Շաքիի շրջանից դեպի, եթե հյուսիս արևմուտք ավելի տեղաշարժվենք, ուրեմն հարևան հաջորդ գավառն է Կախը կամ Կախիի շրջանը։ Հայկական աղբյուրները հիշատակում են Կախավան ձևով։ Կախավանը ներկայումս 3.5-4000 բնակիչ ունեցող մի փոքր քաղաք է, որը մինչև 1918 թվականը բավական աշխույժ, ավելի արհեստներով եւ վաճառականությամբ զբաղվող հայ բնակություն ուներ, նաեւ 1893-ից Կախավանում հայկական դպրոց է բացվել, եւ այդ դպրոցի շենքը ես տեսա եւ լուսանկարեցի 1984 թվականին։ Դեռ կանգուն էր դպրոցի շենքը։ Կախավանում 1984 թվականին 17 շունչ հայեր ապրում, մոտ 3000 բնակիչների մեջ։ Շատ հետարքիր էր Կախավանի հայկական փողոցը, որը իր երկու ծայրերում ուներ, փողոցի երկու կողմերում փոքրիկ աշտարակներ, դա նախախորդային տարիներին նաև դարպաս է եղել։ Ուրեմն շատ հետարքիր ձևով ամեն երեկո այդ աշտարակներից միջև եղած, ուրեմն դարպասը փակել են փողոցի երկու ծայրերում, եւ հայկական ամբողջ այդ բնակելի շենքերը, որ փողոցի երկու կողմերով ձգվելիս են եղել միմյանց կից, միանգամայն ապահով վիճակի մեջ են եղել։ Սա դեռ 18-րդ դարից է ավանդվել այս
դարպասները փողոցի երկու ծայրերում, երևի այն ժամանակ ավելի լեզգիների արշավանքներից պատը սպարվելու, ապահով լինելու նպատակով, բայց նաև մինչև 19-րդ դարի 50-60-ական թվականներն էլ այդ դարպասները ծառայել են իրենց նպատակին, որովհետև դեռևս լեզգիները նույնիսկ ցարական տիրապետության ժամանակ դեռևս լեռներից իջնում էին և փորձում էին թալանով հեռանալ։ Եվ դրա համար ուրեմն այդ աշտարակները կային, որ շատ հետարքիր էին։ Ցավոք ես դրանց լուսանկարները ժամանակին չեմ կարողացել պատշաճ կերպով պահպանել, որ հիմա ձեզ ցուցադրեի։ Ուրեմն կախավանում եղել է երկու եկեղեցի։ Մեկը վրաց ուղափար, մյուսը հայ առաքելական։ Իմ այցելության ժամանակ 1984 թվականին վրաց ուղափար եկեղեցին թանգարանի էր վերածված։ Եվ միանգամայն կանգուն, բարվոք վիճակում և քաղաքի և գավառի շրջանի, ուրեմն շրջանի պատմա երկրագիտական թանգարան էր։ Ինչ վերաբերում է կախավանի հայկական եկեղեցուն, մեզ մատնացույց արեցին մի սրճարան, ասելով, որ այս սրճարանի տարածքում եղել է ձեր եկեղեցին։ Կախի շրջանում, շրջենտրոն կախավանից զատ, շատ կարևոր է, որ հիշենք Լեքիթ գյուղը։ Լեքիթը ծագումով մահմեդականացած, 1720-ականների բռնի մահմեդականացածների մասին է խոսքը, ուրեմն ծագումով սերում են հայերից, որ հիմա իհարկե արդեն ադրբեջանցիներ են համարվում, բայց դա չէի ուզում ասել, այլ ավելի կարևոր է, որ Լեքիթ գյուղի թե հյուսային, թե հարավային եզրերին մի-մի վանական համալիրներ կան, ընդ որում հյուսայինը 7 պաշտամունքային կառույցներից բաղկացած, 5-ը մատուռներ են, 2-ը եկեղեցիներ, և այդ մատուռներից մի քանիսը, առնվազն մի քանիսը վստահաբար հայ առաքելական, որովհետև ունեն հայ առաքելական եկեղեցիներին բնորոշ խորանի մեջ խորհրդարաններ, իրենց ձևով այդ քառակուսի խորհրդարանները, գիտենք, որ ուղափար եկեղեցին չունի, և եթե նույնիսկ հիմնական կառույցները եղել են ուղափար եկեղեցու ուսմունքի ներքո կառուցված, ապա գոնե նույն համալիրում նաև հայ առաքելական եկեղեցի մատուղներ եղել են։ Ուրեմն սա մեկ, երկրորդը Լեքիթ գյուղի հարավային եզրին զվարթնոցատիպ 4 եկեղեցիներից, որ ընդհանրապես հայտնի է մեզ, դուք գիտեք, որ զվարթնոցից հետո այդ հորինվածքը կրկնել է Անիի Գաքաշենը, Տայքում բանակ տաճարը, և ուրեմն 4-ը այս Լեքիթ գյուղի եկեղեցին է։ Նորից թերևս տարբեր մասնագետներ 7-ից մինչև 10-րդ դար են թվագրում, ամենայնդեպս այդ շրջանի կառույց է, ես հիմա այդ խթիրների մեջ չեմ, ժամանակ էլ չունեմ և հնարավորությունը չունենք խորանալու և նշելու, թե որ գիտնականն է ինչ հիմքերով փաստում, որ 7-րդ դարը կամ նույնիսկ 5-րդ դար թվագրողներ, որ իհարկե սա հավանական չէ, սրանք հիմնական թուրքերն են, ադրբեջանցի ճարտարապետներ, պատմաբաններ։ Ինչևէ, Լեքիթ գյուղը, ահա, այսպեսի կարևոր ճարտարապետական հուշարձաններով հարուստ մի գյուղ է։ Լեքիդին մոտ է Ղում գյուղը, այս գյուղն էլ հայտնի է գյուղում պահպանված կիսավերդրությամբ եռանավ մի մեծաշեն բազիլիկ եկեղեցով, որ նորից թվագրվում է թերևս 6-7-րդ դարեր։ Իդեպ Կախի շրջանում, հարթավայրային հատվածում շրջանի մի քանի գյուղեր կան, օրինակ Թասմալուրը կամ Մարսանը, այս գյուղեր օրինակ հայտնի է, որ 17-րդ դարում, մասնավորապես Հակոբ Ջուղայեցի կաթողիկոսի գահակալության տարիներին, այսինքն 1655-ից 1680 թվականներ, այս գյուղերը Էջմիածնապատկան են եղել։ Ընդ որում, օրինակ Թասմալուրը Էջմիածնի վանքին են նվիրել Կախեթի տիրակալները, Կախեթան ժամանակ անկախ թագավորություններ, չէ՞, ուրեմն Կախեթի թագավորներն են, որ Թասմալուր գյուղը իրենց տարածքում գտնվող նվիրել են Էջմիածնի վանքին։ Կա նաև Զագյան գյուղը։ Ահա այս գյուղերի բնակիչների վերաբերյալ 19-րդ դարի պարբերական մամուլում կան հիշատակություններ, որ այս գյուղերի բնակիչների նախնիները եղել են հայեր խանական տիրապետության ժամանակ բռնի մահմեդականացված։ Ես ենթադրում եմ, որ օրինակ վրացաբնակ մի գյուղ Կախեթի
որևէ թագավոր Էջմիածնի վանքին չէր նվիրի։ Չէր նվիրի նաև մահմեդական բնակություն ունեցող մի գյուղ։ Ուրեմն ենթադրելի է, որ պարբերական մամուլում առկա հիշատակությունները իսկապես հիմք ունեն, եւ այս գյուղերը գոնե 17-րդ դարում, իսկ ավելի հավանական է, որ մինչև 1720-ական թվականներ, այն շրջանը, երբ որ համատարած բռնի մահմեդականացում ընթացավ Շաքիի խանության տարածքում, եւ մի խոսքով ենթադրելի է, որ այս գյուղերը գոնե 17-րդ դարում նույնպես հայաբնակ գյուղեր էին։ Կախից դեպի հյուսիս արևմուտք սահմանակից է Զաքաթալայի շրջանը։ Զաքաթալայի շրջանի շրջենտրոնն էլ կոչվում է Զաքաթալա։ Եվ այն պատմական հուշարձանները, որից հաջողվել է տեսնել Զաքաթալայում, դա մասնավորապես քաղաքի մեծաշեն Սուրբ Գևորգ եկեղեցին էր 1851-ին կառուցված, կից եկեղեցական ծխական դպրոցի շենքը հայկական։ Զաքաթալայում իհարկե տպավորիչ են նաև դարավոր սոսիները, մինչև 7-800 տարեկան սոսիներ կան քաղաքի կենտրոնում շարքով տնկված, շատ տպավորիչ այդ իմաստով։ Եվ մանավանդ այն հանգամանքը, որ եկեղեցին, սա նորից 1984 թվականի տեղեկությունն է, որ փոխանցում եմ ձեզ, եկեղեցին հանրակացարան էր, եկեղեցու մեջ 18 ընտանիքներ էին ապրում, 3 հարկի էր բաժանված, եւ երեխեքը երրորդ հարկում, որ գմբեթի մեջ էր դա, հեծանիվ էին քշում։ Ուրեմն դա իրենց խաղա հարկն էր, խաղա հրապարակն էր երրորդ հարկում։ Միշտ հիշում եմ Զաքաթալայի այս եկեղեցին մտաբերելուց, հիշում եմ, թե ինչ կերպ մեզ հաջողվեց այս եկեղեցին չափագրել, որովհետև պատկերացրեք, նույնիսկ հատակագիծը վերցնելու համար գոնե առաջին հարկի բոլոր բնակարանները, իսկ դրանք, եթե չեմ սխալվում, մոտ 8 բնակարաններ էին, հատիկ-հատիկ պիտի դռները ծեծեինք, եւ ամեն մի տնատիրոջ բաժինը պիտի առանձին, ուրեմն, չափագրեինք, որ հետո դրանք միացնելով ստանայինք եկեղեցու հատակագիծը։ Եվ այդպես էլ արեցինք իրականում, եւ ընթացքում, որ ուրեմն փաստորեն ծանոթացանք բնակիչներին, մեզ համար պարզվեց, որ եկեղեցու մեջ ապրող բոլոր ընտանիքները լեռնականներ էին, տարբեր ազգությունների դաղստանյան լեռնցիներ էին, նրանց մեջ ադրբեջանցիներ չկային համենայն դեպս։ Զաքաթալայի շրջանում հետարքիր է Մամրուխ գյուղը, որ ունի մի մատուր գյուղամիջում եւ մի հետարքիր կլոր հատակագծով մոտարապես եկեղեցի, որի զուգահեռը կարելի ասել Կուտկաշենի շրջանի Սուլթան Նուխի գյուղի մոտ Վանքասարի եկեղեցին է, այդ եկեղեցու զուգահեռը, եւ նաեւ հետարքիր է այստեղ Վարխյան գյուղը։ Վարխյանը այն միակ գյուղն է, որի մահմեդականացած հայ բնակչությանը դարձի բերելու, նորից հայ առաքելական մկրտելու առաքելությամբ մի հայ հոգևորական է այս գյուղում հաստատվել 1850-ականների կեսերին, եւ արդեն 1857 թվականից այս գյուղում շուրջ 50 շունչ հայ առաքելականներ են հիշվում, եւ մինչեւ 1863 թվականի վիճակագրական աղյուսակներում տեղեկագրերում հիշվում են այդ բնակիչները, բայց դրանից հետո միանգամից տեղեկագրերը լռության են մատնում հայ առաքելադավան բնակիչների գոյությունը, որից կարելի եզրակացնել, որ հավանաբար այս քահանան կամ վախճանվել էր, եւ այլևս անհովիվ էին մնացել դարձի եկած հայերը, եւ դրա պատճառով նորից տեղի էին տվել հոց մահմեդականությանը, եւ կամ էլ ուղղակի բնակիչները ստիպած հեռացել էին, որովհետև ընդհանուր մահմեդական ծովի մեջ, կարելի ասել, երևի դժվար էր հայ առաքելադավան մնալը։ Այս քահանան, որ իր գործնեությամբ եզակի է, բացառիկ է, ես ունեմ իր անունը հիշենք, Մարտիրոս քահանա Տեր Հովանեսյան, ինքը գանձակեցի էր, գանձակի Սուրբ Հովանես եկեղեցու քահանան էր, եւ կամավոր իր կամքով այդ առաքելություններ ստանձնել, որ գնար արդեն ռուսաց տիրապետության օրոք, այլևս ոչ մի խնդիր չկար, եւ իր քարոզներով փորձել էր նորից հայ առաքելական եկեղեցու ծոցում վերամկրտել արմատներով, ուրեմն այն հայերին, որոնք
այդ պահի դրությամբ մամեդական էին։ Ահա այս վերջին շրջանները եւ գյուղերներ, որ ուզում էին ներկայացնել, որով որ մենք ամփոփում ենք եւ ավարտում ենք մեր շրջագայությունը Կուրի Զախափնյա շրջաններում։ Մենք մեր հաջորդ հաղորդումները նորից կնվիրենք պատմական Հայաստանի տարբեր գավառներին։ Շնորհակալություն, միշտ նոր հանդիպում։